Սիրար հետ մի հատ երթ արեցինք, գնացինք սրանց ասեցինք, որյանք, որ վարչապետի աթոռը զավթած անձը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության անունից, այս ժողովրդի անունից, որևէ փաստաթուղթ ստորագրելու կամ որևէ պայմանավորվածություն ձեռք բերելու։ Կրկին ասում ենք, սրա կողմից որևէ համաձայնություն, որը ձեռք կբերվի այս օրերին, մեր համար լեգիտիմ չի և մենք դա չենք ընդունելու։